Մարդու հոգին սիրեք, ոչ թե գրպանները։ Գրպանները մի օր դատարկվելու է։ Մարդու սիրտը ընդունեք, ոչ թե լեզուն։ Լեզուն ստախոս է։ Մարդու աչքերը կարդացեք, տեսքը մի օր ծերանալու է, իսկ հոգին միշտ ապրելու է, եթե նա մարդ է։ Մարդուն ճանաչեք ոչ թե իր ունեցվածքով կամ պերճախոս լեզվի ձիաուժով, այլ նրա անցած ու ներկա կյանքի քարտեզով։ Մի վստահեք միանգամից, մի նվիրվեք անմնացորդ, որ հետո էլ մեղավորներ չփնտրեք, կարդա նրա հոգին, ճանաչիր սիրտը նրա, ընկալիր աչքերի գույնը, իսկ հետո նոր մարդու մարմինը։